Իսկ քան մոլերը, մուլերը կամ չգիտեմ իր բաները, որ նոր են հելը, նրանք պետք է բարգավաճեն մեր տոնավաճառը, չէ՞։ Վրթոված են Մալաթյա տոնավաճառի հնաբնակները, որ 30 տարի առևտրի մեջ են, բայց չգիտեն ինչ կանեն փետրվարի 1-ից։ Ուր գնամ աշխատեմ։ Ես դպրոցը չեմ գնաս, այսքան որ ասեմ, այդամ նստեմ այդ համբյուտերում կամ կասում հակնեմ ինձի փոխտան։ Ես սան եմ սովորում։ Տոնավաճառը փետրվարի 1-ից պետք է փակվի, որոշումը կայացրել է կառավարությունը հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ծառուցման հիմքով, ըստ որի շուկայում չեն պահպանվում հրդեհային անվտանգության կանոնները։ Ու ամեիդան ընկած, չգիտեմ ինչ փորացավ ունեն, այդքան բան կարամ ասեմ։ 2022-ի հոկտեմբերին տոնավաճառն այցելել տեսուչները մոտ 17 կետ խախտումներ արձանագրել։ Երկուսը ես կհանեի 15 կետ կամարի, որտեղ երկուսը օրենքից դուրս էր գրված, որ խախտումը։ Դրանից հետո տոնավաճառի ղեկավարությունն ասում է, թերացումները շտկվել են, մասնագետները նորից են եկել տեսել, որ 10 կետ խախտումներն արդեն վերացվել են։ Հիմա միայն հակածխային համակարգ չկա, որը Սճուկայի տնօրենի բացակայում է նաև մյուս տոնավաճառներում։ Հիմնական հակածխային անհանգստացնում, որ չկա հակածխայինը, ներքևում ես ձեզ ցույց կտամ, թե մենք ոնց ենք ապահովում դրա։ Մենք ունենք տարածքները, որտեղ չկա փակ տարածք, որտեղից որ դուրս գալը հնարավոր չլինի։ Տնօրինությունը պատրաստ է նաև տեսչական մարմնի այդ պահանջը կատարել։ Ավելի վաղ գրություն են ուղարկել, նշել, որ նոր տեսք են բերելու տաղավարները, դրանք համապատասխանեցնելու բոլոր ստանդարտներին։ Նշվում է ուրեմն այդ կազմակերպության կողմից, որ մենք ոչինչ չենք կատարել։ Ինչի մենք թիրախը դարձանք այսօր, ես չգիտեմ։ Ազատ Գյուղում զինվորների կացարանի հրդեհի օրը կառավարության նիստում էր վարչապետը հիշել, որ քաղաքացիական մեծ օբյեկտներ կան, որտեղ նույնպես չեն պահպանվում հակահրդեհային կանոնները։ Որտեղ չի համապատասխանում հակահրդեհային կանոնին, գնացեք եւ փակեք։ Ուղղակի գնացեք եւ փակեք։ Քաշնազարը ով է տեսել, բոլորս էլ տեսել ենք։ Եվ որ ասում գետեր ունենան երկու փաչև ձախ, ստուգելու եմ, որ քաշնազարը ասում է, սարերը ձորից բարձրելնի, ստուգելու եմ, այս պատմությունը մեր երկին է սա դարը։ Շուկայի աշխատակիցները չեն ընդունում տեսչականի հիմնավորումները, ասում են, եթե նույն խախտումները կան նաև այլ տոնավաճառներում, ինչի հենց իրենք պետք է չաշխատեն։ Թող փակվի բոլոր տոնավաճառներն էլ, թող էսը փակվի, համաձայն ենք։ Ավելի քան 520 վաճառակետ ունի տոնավաճառը, ամեն մեկը մի քանի աշխատող, ինչ են անելու, որտեղ վաճառեն ունեցած ապրանքը։ Կանգնել ենք 30 տարի, մինչև վերջ մի պայքարենք ու կանգնենք, ես չեմ տանելու այդքան եղածը լսնեմ։ Աղջիկս բարևձեց։ Աղջիկ ջան, ոչ թե սա մեր շուկան է միայն դժվում, Մալաթյա Սևասյան, այն ծերից, այն ծերը մինչև վերջ, ես նայում եմ։ Վարչական շրջանի սննդի բոլոր կետերին, կարիարհեստանոցներին, բոլորին հաճախորդներով է ապահովում տոնավաճառը, վստահ է այս կինը, մանրամասն բացատրում, թե ինչպես։ Մի ռեստորան, մի ճաշարան, մի բուֆետ, մի խանութ, մի բարսավիրանոց չի կարող աշխատի։ Այս շուկայի շնորհիվ է աշխատում։ Այսինքն, եթե մեկը գալիս է ստեղ առևտուր ենելու, գալիս է ստեղ շորը մառնում է, գնում է մի հատ պերաշկի ուտում, կոպիտ ասեմ կներեք, բայց դե դուք տեսեք, որ այս շուկային եթե փակվեց, ուրեմն այս սաղ ռայոնը չի աշխատել։ Տնօրինությունը տեղեկացնում է, դեմ չեն գնա տոնավաճառը փակելու որոշմանը, կսպասեն մինչև իրենց վերջին աշխատանքային օրը, կորոշեն հետագա անելիքները։ Աննա Հովանեսյան, Նորայ Շարբաթյան, Իրինա Գևորգյան, Հայլուշ։